Ուրեմն մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսը մեզ սովորացնում է, որպեսզի մենք միշտ աղոթենք ու չձանձրանանք։ Ձանձրանալ խոսքը դա միայն չի նշանակում ուղղակի ձանձրույթ։ Ձանձրանալ դա նշանակում է եղնել հուսահատ վիճակում։ Երբ մարդը մի բան անում է անընդհատ ու հանկարծ հուսահատվում է, հանկարծ իր ձեռքերը իջնում են, հանկարծ ինքը մտածում է, որ միգուցե իզուր եմ ես ամեն ինչ անում, միգուցե ես ինչ որ անում եմ սրա վերջը չկա, միգուցե ես ինչ որ անում եմ սրա վերջին պատասխան չի լինելու։ Ու մեր կյանքի մեջ ժամանակներ կան, երբ որ մենք հանդիպում ենք այդ տիպի վիճակներին։ Երբ մենք աղոթում ենք ինչ-որ մի բանի համար, ու այդ աղոթքի պատասխանը չկա։ Երբ որ մենք օրի ուզում ենք, որ ինչ-որ բան կատարվի մեր կյանքի մեջ, դա կեղնի բժշկության հարց, դա կեղնի ազատագրման հարց, դա կեղնի ֆինանսական հարց, դա կեղնի ընտանեկան հարց, ինչ հարց ուզում է եղնի։ Ու հանկարծ մենք զգում ենք, որ մեր ուժերը հատնում են։ Մենք զգում ենք, որ մեր թևերը իջնում են։ Մենք զգում ենք, որ մեզ ինչ-որ մեկը կողքից կարծես թե ասում է հերիք աղոթես։ Ինչքան կարելի է նույն բանը։ Մինչև հիմա չհասկացար, որ քո ձայնը չի լսվում։ Մինչև հիմա չհասկացար, որ դու այս վիճակի մեջ ես սենց էլ մնալու ես։ Մինչև հիմա չհասկացար, քո վիճակը անենալենի է ու փրկում չկա։ Ի պատասխան այդ ձայնի Հիսուսը մեզ սովորացնում է, որ ամեն ժամ պետք է աղոթեք ու չձանձրանաք։ Դրան կա մի պատասխան, ամեն ժամ պետք է աղոթեք։ Այսինքն, նույնիսկ եթե մեզ թվում է, որ ամեն ինչ կանգնել է, նույնիսկ եթե մեզ թվում է, որ էլ ոչ մի բան չի կատարվելու, միևնույն է, մեզ պետք է որ աղոթենք եւ չհուսահատվենք։ Գիտեք, մենք պետք է աղոթենք, մինչև ստանանք պատասխան։ Եթե դա մեզանից կպահանջի մեր ամբողջ կյանքը, մեզ պետք է աղոթել։ Մենք պետք է աղոթենք, որպեսզի Տիրոջից ստանանք մինչև պատասխան։ Գիտեք, ժամանակներ կա, երբ որ մենք աղոթում ենք ինչ-որ բանի համար։ Աղոթում ենք ու Տիրոջից պատասխան ենք ստանում։ Գրված է, որ ոչ մի բանի մասին հոգ մի տարեք, բայց գոհությունով ձեր ցանկություն արտահայտեք Տիրոջը, ու նրա խաղաղությունը, որ մտքից վեր է, կգա ձեր սրտի մեջ։ Ժամանակներ կա, երբ որ մենք աղոթում ենք ու Տիրոջ խաղաղությունն է գալի մեր սրտի մեջ, ու մենք սկսում ենք փառավորել Տիրոջը, որովհետև դա էլ է աղոթքի ձև։ Գիտեք, աղոթքը նման է մարդու սրտին, որը միշտ բաբախում է։ Նա կարա արագ բաբախի, նա կարա դանդաղ բաբախի, բայց նա միշտ բաբախում է։ Նույն ձևի մեր աղոթքն է։ Աղոթքը տարբեր ձևեր արտահայտվում մեր կյանքի մեջ, բայց երբ աղոթքը կանգնում է, դա մարդու հոգևոր մահացած վիճակ է։ Երբ աղոթքը կանգնում է, էլ ոչ մի հույս չի եղնում մարդու համար։ Կա որ մենք աղոթում ենք ու Տիրոջից պատասխան ենք ստանում, որ ես դա չեմ անելու քեզ համար, որովհետև դա քեզ պետք չի։ Մենք ունենք օրինակներ, բայց մենք միշտ աղոթելու ենք։ Ես այսօր չեմ շեշտը դնում աղոթքի ինչ պետք է աղոթենք, ինչքան պետք է աղոթենք, ինչի համար պետք է աղոթենք, ես այսօր շեշտը դնում եմ աղոթքի կարևորության վրա, որպեսզի մենք միշտ աղոթենք, չնայելով նրան մեզ ինչ է թվում, չնայելով նրան մեր զգացմունքները մեզ ինչ են ասում, չնայելով նրան մեր շրջապատը մեզ ինչ է ասում, մենք ունենք պատվիրան, ու սա պատվիրան է մեզ համար, որպեսզի աղոթենք միշտ ու չձանձրանանք։ Եթե մենք կարդանք այս առակը երկրորդ մասից մենք կտեսնենք, որ գրված է երկրորդից 7-րդ խոսքի մեջ, ու Հիսուսը երբ ասաց մի առակ պատմեց, որպեսզի այդ առակի միջոցով մեզ ինչ-որ բան սովորացնի։ Ասաց մի քաղաքում մի դատավոր կար, Աստծուց չէր վախենում և մարդկանցից չէր ամաչում։ Եվ նույն քաղաքում մի այրի կին կար, որ գալիս է նրա մոտ և ասում. իմ ոսոխի դեմ իմ դատը տես։ Այսինքն ինչ-որ պրոբլեմ ուներ, ու իրան պետք էր, որպեսզի այդ դատավորը այդ հարցը լուծի։
Եվ դատավորը երկար ժամանակ չէր ուզում, դրանից հետո իր մտքում ասաց. թեև Աստծուց չեմ վախենում եւ մարդկանցից չեմ ամաչում, բայց այն բանի համար, որ այրի կինը ինձ հոգնեցնում է, նրա դատը տեսնեմ, որպեսզի անընդհատ չգա եւ ինձ չանհանգստացնի։ Եվ Տերն ասավ. լսեցեք, թե ինչ էր ասում անիրավ դատավորը։ Իսկ Աստված արդարություն չի անի այն իր ծառաներին, որոնք գիշեր ու ցերեկ աղաղակում են։ Այս մի հատվածի մեջ 6 անգամ կա դատավոր դատ խոսքը։ Այս խոսքը ցույց է տալի, որ մենք պաշտպանության կարիք ունենք։ Ապրելով այս աշխարհի վրա, մենք ունենք պաշտպանության կարիք։ Մենք ունենք անվտանգության հարց, խնդրեմ։ Գիտեք, ամեն մի երկիր առաջի հերթին ուզում է լուծած լինի իր անվտանգության խնդիրը, որպեսզի իր երկիրն անվտանգ եղնի, որպեսզի իր բնակիչներն անվտանգ եղնեն, որպեսզի ինքը կարենա ամեն մի րոպե դրսից եկող հարձակումները կասեցնի, կանգնացնի, որպեսզի թույլ չտա, որ թշնամին մտնի իր տարածքը։ Աղոթքը դա մեր ապահովության երաշխիքն է։ Քանի դեռ որ մենք աղոթում ենք, մենք ապահով ենք Տիրոջ մեջ։ Քանի դեռ մենք աղոթում ենք, թշնամին չի կարա մտնի քո կյանքը։ Թշնամին չի կարա մտնի քո սրտի մեջ։ Թշնամին կարող է միայն վախացնել, թշնամին միայն կարող է, գիտեք, սուտ բաներ խոսա, բայց քանի դեռ մենք աղոթում ենք, նա ոչ մի բան չի կարա անի։ Ու Հիսուս այս օրինակը ցույց տվեց, որպեսզի մենք հասկանանք, գիտեք, եթե կարդում ենք, տեսնում ենք, որ Աստված, Հիսուսը շատ ժամանակ իրան համեմատում է, նենց բաների հետ, որ մենք մեզ երևի թե չէինք համեմատի։ Միտեղ ասում է, ես գալու եմ ինչպես գողը, իրան գողի հետ է համեմատում։ Այստեղ իրան անարդար մի հատ դատավորի հետ է համեմատում, ոչ մարդկանցից էր ամաչում, ոչ Աստծուց էր վախենում, շատ հետաքրքիր համեմատություններ է։ Ինչու է նայանում այդ համեմատությունները, որպեսզի մենք հասկանանք դրա խորությունը։ Եվ նա ասում է, եթե լսեցեք ինչ է ասում անիրավ դատավոր, իսկ Աստված արդարություն չի անի իր այն ծառաներին, որոնք գիշեր ու ցերեկ աղաղակում են։ Ու եթե մենք այս կարդանք, մենք կտեսնենք, որ վերջում Հիսուսն ասում է, իսկ մարդու որդին որ գա, հավատ կգտնի աշխարհի վրա։ Այսինքն աղոթքը մեր հավատքի դրսևորումն է։ Աղոթքը դա միայն խոսքեր չեն, որ մենք ասում ենք։ Աղոթքը դա միայն նա չի, որ մենք երբ որ կարիք ունենք, մենք աղոթում ենք, երբ որ կարիք չունենք, մենք չենք աղոթում։ Ոչ։ Աղոթքը դա մեր հավատքի դրսևորումն է։ Մենք աղոթում ենք, քանի դեռ հավատացած ենք, որ Տերն է մեր Փրկիչը։ Մենք աղոթում ենք, քանի դեռ մենք հավատում ենք, որ Տիրոջ մեջ է մեր արդարությունը, որ Տիրոջ մեջ է մեր խաղաղությունը, որ Տիրոջ մեջ է մեր անվտանգությունը։ Քանի դեռ մարդը աղոթում է, նա հավատում է։ Հենց մարդը կանգնացնում է իր աղոթքի կյանքը, այսինքն նրա ձեռքերը այնքան են իջնում, որ ինքը իր սրտի մեջ ասում է, այս սուտ բան է, ինչ սա պետք է։ Ինչ իմաստ ունի ամեն օր գնում եմ հավաքույթի ամեն կիրակի, ինչ իմաստ ունի կարդում եմ, ինչ իմաստ ունի աղոթում եմ, մեկը ոչ մի բան չի փոխվում։ Դա միայն քեզ է թվում, որ ոչ մի բան չի փոխվում։ Քանի դեռ մենք աղոթում ենք, Տերը գործում է մեր կյանքի մեջ։ Այս առակի մեջ գրված է, Տերն ասում է, որոնք գիշեր ու ցերեկ աղաղակում են, նրանց ռուսերեն թարգմանության մեջ գրված է, ուրիշ թարգմանությունների մեջ, թեև ինքը ուշանում է։ Շատ ժամանակ Տերը մեզ անցակացնում ինչ-որ բաների մեջ, մեր աղոթքին պատասխան չի տալիս, ոչ թե նրա համար, որ ինքը չի ուզում, ոչ թե նրա համար, որ իր համար դժվար է անել, որովհետև Տիրոջ համար դժվար ոչ մի բան չկա։ Տերը կարա ամեն ինչ, Տերը մեռածներին հարություն է տալիս, Տերը ստեղծել այս տիեզերքը, այս աստղերը իր ձեռքով դրել ամենքը իր տեղը, Տիրոջ համար անհնար ոչ մի բան չկա,
Ուղղակի ժամանակներ կան, երբ որ Տերը մեզ անցակացնում ինչ-որ բանի մեջ, ու մենք աղոթելով ու հավատքով շարժվելով մենք սկսում ենք փոխվել։ Ժամանակներ պետք, որպեսզի մենք փոխվենք, որպեսզի մենք ուրիշ բան տեսնենք։ Մի հովիվ վկայում էր, որ ինքը ժամանակին, երբ որ եկել էր մի երկիր, որտեղ սևամորտներ չէին, ասում ամեն անգամ ավտոբուս բարձրանալուց նկատում էի, որ ին վրա սեզ նայում են, որտեղ մարդիկ չեն տեսել իրանց մար տարօրինակ երևույթ է։ Ու ես սկսեցի Տիրոջը ասել. Տեր ջան, ես եկել եմ ստեղ այս մարդկանց ծառայելու, խնդրում եմ փոխիր այս մարդկանց սրտերը, որպեսզի իմ հանդեպ սենց ուրիշ բան չունենան։ Ասма Տերը ինձ պատասխանեց, ասաց. Որդիս, ես սկզբից ուզում եմ քեզ փոխել, հետո նոր այս մարդկանց։ Գիտեք, շատ ժամանակ մեզ թվում է, որ այ մենք այս ինչ բանի համար աղոթում ենք, այ մեր ամուսինը պետքա փոխվի, մեր կինը պետքա փոխվի, մեր երեխեքը պետքա փոխվեն, մեր հարևանները պետքա փոխվեն, մեր բանը ղեկավարը աշխատանքի տեղը պետքա փոխվի, այո, բոլորս էլ պետքա փոխվենք, բայց Տերը ուզում է մեզ փոխի առաջի անգամ, առաջի հերթին, որովհետև Տերը եկել ամեն մեկիս համար։ Դրա համար Տերը ոչ մի անգամ չի ուշանում։ Իր ձեռքի տակ են ժամանակները ու սահմանները։ Ինքն է դրել ժամանակներ ու սահմաններ։ Ինքը գիտի ամեն ինչի ժամանակ ու սահման։ Ինքը գիտի երբ փակի ու ոչ մեկը չի կարա բացի։ Ինքը գիտի երբ բացի ու ոչ մեկը չի կարա փակի։ Ամբողջը իր ձեռքի մեջ է։ Ունենալով այս հավատքը մենք աղոթում ենք։ Մենք չգիտենք դա երբ կեղնի, որովհետև Տերը մեզանից ոչ թե ուզում է ուղակի հավատք, Տերը ուզում է մեզանից չնահանջող հավատք։ Գիտեք դա ինչ է։ Երբ քեզ խփում են, դու վեր ես կենում։ Երբ քեզ բրդում են, դու առաջ ես գնում։ Երբ դու չես կանգնում, երբ ոչ մի ուժ քեզ չի կարա կանգնացնի, որովհետև դու նահանջի տեղ չունես, որովհետև դու հավատում ես Տիրոջը։ Հավատքը մարդու աղոթքի կյանքը առաջ է տանում։ Երբ որ մարդու հավատքն է պակասում, դրանք փոխշահկապված բաներ են, մարդը սկսում է չաղոթել։ Կամ էլ աղոթում է, երբ որ պարզ ասած բանը բանից անցել է։ Ոչ, մենք պետք է աղոթենք, որովհետև Տերը ուզում է չնահանջող հավատք, որպեսզի մենք չնահանջենք։ Իսկ Աստված արդարություն չի անի այն ծառաներին, որոնք գիշեր ու ցերեկ աղաղակում են։ Ոչ թե երբ որ ժամանակ ունեմ կամ հիշեցի, ոչ, գիշեր ու ցերեկ աղաղակում են։ Դա չի նշանակում, որ մարդը գիշեր ու ցերեկ ինչ որ անկյունամտել ծնկի է եկել ու աղոթում, ոչ։ Դա մարդու հարաբերությունն է Տիրոջ հետ, անընդհատ հարաբերությունը, որ դու միշտ հասկանում ես ու միշտ գիտես, որ քո հույսն Աստված է։ Գիտեք, մենք կարող ենք գնալ բժշկի, մենք կարող ենք գնալ դատավորի մոտ, մենք ապրում ենք այս երկրի մեջ, կարող ենք օգտվել շատ բաներից, որպեսզի ինչ-որ հարցեր լուծենք մեր կյանքի համար, բայց վայ նրան, ով իր հույսը կդնի բժշկի վրա, ով իր հույսը կդնի դատավորի վրա, ով իր հույսը կդնի մի ուրիշ բանի վրա, քան Աստծու վրա, որովհետև նա է ամեն ինչի սկիզբը ու նա է ամեն ինչի վերջը։ Դրա համար մեզ պետք է չնահանջող հավատք։ Եվ Հիսուսը մի ուրիշ առակ պատմեց Ղուկաս 11-ի մեջ գրված է 5-րդ խոսքից։ Եվ Հիսուսը նրանց ասաց. Ձեզանից ով է, որ բարեկամ ունենա, գնա նրա մոտ կեսգիշերին եւ ասի նրան։ Շատ հետաքրքիր բարեկամ է, ճիշտն ասած։ Բարեկամ ինձ 3 նկանակ փող տուր։ Այդ ոնց որ մեկը իրիկունը քշերը գա ձեր տուն թխկացնի, ասի հյուր ունեմ հաց չունեմ հաց տուր։ Իսկ նա ներսից պատասխանի եւ ասի. ինձ դեղություն մի տուր, որովհետեւ դռները փակված են, երեխաներս ինձ հետ անկողնում են, չեմ կարող վեր կենալ քեզ հաց տալ։ Ասում եմ ձեզ, եթե բարեկամության համար էլ վեր չկենա հաց չտա, նրա թախանձանքի պատճառով թախանձանքը դա խոսք է, որ չի նշանակում միայն խնդրանք։ Դա նշանակում է խնդրանք մարդուն զզվացնելով, անամոթ ձևով խնդրանք,
Այն որ ասում է հերի քայլ ինչքան կարելի ասում ես, չէ ուզում եմ, չէ խնդրեմ եմ։ Դա աննահանջ խնդրանք է։ Ուստեղ Տերն ասում է, եթե դաժե բարեկամության համար չի անի, բայց այն պատճառով, որ դու այդ մարդը չի նահանջել, այն պատճառով, որ այդ մարդը զզվացրել է, Տերը այդ մարդը վեր կկենա կտա, կասի աղբորպես սպասի վեր կենամ տամ, թող գնա հանգիստ քնեմ։ Գիտեք, Տերը համեմատություններ անը, որպեսզի մենք հասկանանք, որպեսզի մեզ ուժեղ սարքի, որպեսզի մեզ թույլ չսարքի։ Մի անգամ աղոթեցինք, երկու անգամ աղոթեցինք, ոչ մի բան չստացվեց, ասենք ոչ մի բան չի ստացվում, ես ինչ խեղճ մարդիկ ենք, ոչ։ Տեր ուզում է, որ մենք ամուր եղնենք, որ մենք ուժեղ եղնենք, որ մեր ներսը ամուր եղնի, որ ոչ մի դժվարություններ, ոչ մի բարդություններ այս կյանքի մեզ չխորտակի։ Գիտեք, այսօր մարդիկ շատ թույլ են ներսում։ Եսայա 65, 11 համարն եմ կարդում։ Բայց դուք Տիրոջը թողնողներ եք։ Տերը իր ժողովրդի մասին ասում։ Այսինքն դուք Տիրոջը թողել եք։ Իմ սուրբ սառը մոռացել եք։ Գիտեք, սառը շատ ժամանակ Աստծո խոսքի մեջ ցույց է տալիս աղոթքի կյանքը։ Հիսուսը շատ ժամանակ սառ էր բարձրանում աղոթելու համար։ Գադ կուրքին սեղան պատրաստողներ եք եւ մենի կուրքին նվեր լցնողներ եք։ Այսինքն, երբ որ մարդը դադարում է աղոթել, իր հույսը ընկնում է կուրքերի ուրիշ աստվածների վրա։ Ուստեղ նշված է երկու կուրք, Գադ, Մենե։ Դրանցից մեկը բախտն է, մյուսը ճակատագիրը։ Երբ որ մարդը դադարում է աղոթել, իր հույսը ընկնում է բախտի վրա ու ճակատագրի վրա։ Հայերեն ուրիշ թարգմանություններում ճակատագրի փոխարեն գրած է դևերին, որովհետև ես համոզված եմ, որ ճակատագիրը սատանայի հնարքն է, որպեսզի մարդուն համոզի, որ քո կյանքի ղեկավարը ես եմ, որ քո կյանքի տերը ես եմ, ու ես ինչ քո ճակատի վրա գրեմ, այն էլ պետք է եղնի, բայց երբ դու գալիս ես Տիրոջը, դու ոչ բախտի հետ գործ ունես, ոչ ճակատագրի հետ, դու ընդհանրապես առնչություն չունես նրանց հետ, որովհետև բախտը փոխվում է Տիրոջ օրհնություններին, բախտը փոխվում է Տիրոջ կամքին, ճակատագիրը փոխվում է Տիրոջ օրհնություններին, Տիրոջ կյանքին, այն ինչ որ պլանավորել է սատանան քեզ համար, Տերը փոխել է լրիվ, Հիսուսի մեջ, նա մեզ ազատագրել է մահից, մեղքից, անեծքից, ու մենք դրա հետ ոչ մի կապ չունենք, աղոթիր, մի հուսահատվիր, ձեռքերը թող չցածրանան, բարձրացրած ձեռքերը տան ընդհատ, մի ասա բախտս բերեց, չնայած մենք առօրյա կյանքում օգտագործում ենք, ես դրա մասին չեմ խոսում, այսօր շատերը ներսում, իրանց սրտի ներսում, ես համոզված եմ, որ սենց մի հատ ծածուկ երազանք ունեն, որ մի հատ ջեկպոտ բռնեն, Բինգո, այո, ոչ, հեռացրեք այդ երազանքը ձեր սրտի մեջից, աշխատեք, Տերը կօրհնի ձեր աշխատանքը, ինչքան որ ունենաք ընքանով կգոհանաք Տերը կօրհնի, էլ առավել կունենաք, որովհետև մարդու ուրախությունը, մարդու երջանկությունը բինգոյի մեջ չի, մարդու ուրախությունն ու երջանկությունը Տիրոջ օրհնության մեջ է, որովհետև Տիրոջ օրհնությունը երբ գալիս է, ուրախություն է բերում, երբ ուրիշ ճակատագիր կամ բախտ այդ բաներն են գալիս, դրանք մարդուն միայն դժբախտություն են բերում։ Ես մի քանի անգամ լսել եմ մարդկանց կյանք, որոնք միլիոններ են շահել։ Գիտեք ինչ ա եղել այդ մարդկանց հետ, բաժանվել են, ծախսել են, շատ անբախտ ու դժբախտ մարդիկ են դառել, դժբախտ, այն որ մարդը հանգիստ իր համար ապրում էր, իր ընտանիքով, իր երեխեքով կարող է, չէ, ու հանկարծ մի հատ կարծես թե շատերը կերազեն, կասեն, ուրա մեզ տենց բախտ, մեզ բախտ պետք չի, մեզ պետք է Տիրոջ օրհնությունը, որտև մեր ճակատին ոչ մի բան չկա գրած, միայն Տիրոջ
անունից։ Միայն Տիրոջ խոսքից, միայն Տիրոջ կամքից, միայն Տիրոջ օրհնություններից։ Դրա համար աղոթիր։ Դու փրկված ես թանկ գնով։ Աղոթիր։ Քանի դեռ աղոթում ես, քեզ համար հույս կա։ Աղոթիր քո ընտանիքի համար, աղոթի քո երեխեքի համար, աղոթի քո բարեկամների համար, քո մոտիկների համար, աղոթիր քեզ համար, քո եկեղեցու համար, քո եկեղեցու առաջնորդների համար, քո քույր-եղբայրների համար, աղոթիր։ Քանի դեռ մենք աղոթում ենք, իհարկե փրկության հարց կա, բան կա, այդ մարդուց է կախված, բայց ես համոզված եմ, քանի դեռ մենք աղոթում ենք, Տերը տալիս է շանս։ Ու եթե մարդը նույնիսկ վերջի րոպեին, վերջի վայրկյանին փրկվի, Տերը տալիս է շանս։ Աղոթքը ունի զորություն։ Չհամաձայնվես սատանայի խաբկանքներին։ Աղոթի, որովհետև Տերը միշտ վարձահայտուց է եղնում իր աղոթողներին։ Եվ ասում եմ ձեզ, խնդրեք եւ Աստծուց կտրվի ձեզ։ Փնտրեք եւ կգտնեք, բախեք եւ կբացվի։ Մենք ինչ պրոցեդուրաներ է պետք անել։ Պետք է խնդրել, պետք է փնտրել, պետք է բախել։ Հին ուխտի մեջ մի տեղ կա, երբ թագավորն եկավ Եղիսե մարգարեի մոտ, նա հիվանդ էր։ Եղիսեն ասա վերցրա քո այդ նետերը ու խփիր գետնին։ Գրված է որ նա վերցրեց ու խփեց 3 անգամ։ Ու Եղիսեն նրա վրա բարկացավ ասավ քեզ պետք էր 5-6 անգամ խփել, որպեսզի սիրացիներին ամբողջովին հաղթես։ Դες մեր կյանքի մեջ հերիք չի անում այդ խփելը, այդ բախելը։ Մենք շատ ժամանակ մի թեթև աղոթում ենք, ինչ-որ մի սենց ինչ-որ բան կատարում ու հանգստանում ենք։ Մեզ պետք է աղոթել մինչև վերջ։ Մեզ պետք է խնդրել, մեզ պետք է փնտրել, մեզ պետք է բախել։ Այս ինչ որ քարոզում եմ, ես ինձ համար եմ քարոզում, անկեղծ եմ ասում, որովհետև Տերը սովորացնում է առաջի հերթին ինձ։ Առաջի հերթին ինձ, որովհետև ով խնդրում է, ստանում է։ Նեն չի որ խնդրում ես, կարող է ստանաս, կարող է չստանաս։ Ձև չկա, պետք է ստանաս։ Ինչ կստանաս, Աստված գիտի, Աստված է որոշողը։ Կարող է խոսք ստանաս, որ քեզ դա պետք չի։ Պողոսը աղոթեց, Աստված ասավ, իմ շնորհը քեզ հերիք է։ Խոսք ստանաս ու քո սիրտը կամրանա, ուրախություն կգա, կստանաս այն ինչ որ խնդրել ես։ Ամեն դեպքում մենք պատասխան ունենք, որովհետև ով խնդրում է, ստանում է, ով փնտրում է, գտնում է, ով բախում է, նրա առաջ կբացվի։ Ձեզանից ով է այն մարդը, ումից եթե որդին հաց խնդրի, նրան քար կտա, կամ ձուկ խնդրի, նրան օձ կտա։ Արդ եթե դուք որ չար եք, դեք Տերը մեզ չար է անվանում։ Եթե դուք չար եք, գիտեք բարի պարգևներ տալ ձեր որդիներին, որքան եւս առավել ձեր հայրը, որ երկնքումն է, բարիքներ կտա նրանց, ովքեր խնդրում են նրան։ Տերը բարի է, նա մեր հայրն է, նա պատրաստ է մեզ համար անել ամեն ինչ։ Միտեղ գրված է, որ եթե նա նույնիսկ իր որդուն չխնայեց, էլ ինչ կխնայի։ Նա տվեց ամենաթանկը, որ ինքը ուներ, ինքը իրան տվեց։ Էլ ինչ կարա նա խնայի մեզ համար։ Ուրեմն աղոթիր ու մի ձանձրանա։ Հավատա, որ Տերը բարի է քեզ համար, որ Տերը ուզում է, որպեսզի քեզ տա։ Տերը ուզում է, որպեսզի քո կյանքը օրհնի։ Տերը ուզում է, որպեսզի իր ուրախությունը քո կյանքի մեջ եղնի։ Նրա համար Տեր Եհովան այսպես է ասում. ահա իմ ծառաները պիտի ուտեն։ Ովքեր են նրա ծառաները։ Աղոթողները։ Նրանք ովքեր աղոթում են Տիրոջը։ Նրանք ովքեր Տիրոջ հետ հաղորդակցություն ունեն։ Նրանք ովքեր Տիրոջ հետ կապ ունեն։ Ահա ծառաները, իմ ծառաները պիտի ուտեն, բայց դուք պիտի սոված մնաք։ Ահա իմ ծառաները պիտի խմեն, բայց դուք պիտի ծարավ մնաք։ Ահա իմ ծառաները պիտի ուրախանան, բայց դուք պիտի ամաչեք։
ահա իմ ծառաները պիտի ցնցան սրտի բերկրությունից, բայց դուք պիտի գոռաք սրտի ցավից եւ սրտաբեկությունից պիտի ոռնաք։ Տերը տվել է մեզ խոստում, որ մենք պետք է ուտենք, պետք է խմենք, պետք է ուրախանանք, պետք է սրտի ուրախությունից բերկրությունը դա սրտի են որ սիրտդ ուրախությունից էսա կպայթի։ Այո, ժամանակներ կա, որ հակառակն է եղնում։ Ժամանակներ կա, որ միգուցե մենք սոված ենք եղնում։ Ժամանակներ կա, որ միգուցե մենք խմելու բան չունենք։ Ժամանակներ կա, միգուցե ուրախություն չկա։ Ինչ-որ տրտմություն կա, ինչ-որ խնդիրներ կան, բայց դրանք ժամանակավոր են։ Աղոթի ու մի ձանձրանա։ Որովհետև աղոթողների համար Տերը միշտ վարձք ունի։ Տերը միշտ կատարում է իր խոստումները։ Ու վերջի համարը կարդամ։ Եբրայեցիս 10:35-36 Արդ մի կորցրեք ձեր վստահությունը։ Այսօր ուզում եմ ամեն մեկիս, սկսած ինձանից, ուղղել այդ խոսքը։ Սա Աստծո խոսքն է, սա իմ խոսքերը չի։ Ես հավատում եմ, որ երբ որ մենք հռչակում ենք Տիրոջ խոսքը, Սուրբ Հոգին ներգործություն ունի մեր կյանքի մեջ։ Ու Տիրոջ խոսքն ասում է՝ մի կորցրեք ձեր վստահությունը։ Միգուցե կորցնելու վրա եք արդեն։ Միգուցե տարակուսած եք, միգուցե չգիտեմ, շփոթված եք։ Միգուցե այդքան էլ վստահ չեք, իսկ կարող է Տերը ինչ-որ բան չանի։ Իսկ կարող է Տերը ինձ թողել է։ Իսկ կարող է Տիրոջ այդքան էլ ես հետաքրքիր չեմ։ Այդ էս ուրիշների կյանքը ոնց է, իմ կյանքը ոնց է։ Ինչու սենց ստացվեց իմ կյանքի մեջ։ Ուզում եմ, որ մի բան իմանաք։ Տիրոջը հետաքրքիր չի, ինչ ա եղել քո կյանքի մեջ։ Տիրոջը հետաքրքիր է ինչ ա եղնելու քո կյանքի մեջ։ Որովհետև հներն անցան, ամեն բան նոր է։ Հներն անցան, ամեն բան նոր է։ Տերը ընդունակ է բուժելու մեր վերքերը։ Տերը ընդունակ է փոխելու մեր կյանքերը։ Մի կորցրեք ձեր վստահությունը, որի մեջ մեծ վարձատրության հատուցում կա։ Ձեր վստահության մեջ առ Աստված մեծ վարձ կա։ Կարող է այսօր շատ դժվար է։ Կարող է այսօր թվում է, որ դա անկարելի է։ Գիտեք, մեր կյանքում շատ բաներ ա թվացել, ինձ շատ բաներ ա թվացել, որ դա անկարելի է։ Համոզված եմ, որ շատերիդ կյանքի մեջ շատ պահեր են եղել, երբ դուք նույնիսկ չեք պատկերացրել, կյանքը ինչ ձևով կփոխվի։ Վստահեք Տիրոջը։ Աղոթեք ու մեկ ձանձրանա։ Մեկ հուսահատվի։ Թող ձեր ձեռքերը չիջնեն։ Թող ձեր ծնկները չթուլանան, որովհետև մեծ վարձահատություն կա։ Ու գրված է, որ ձեզ համբերություն է պետք։ Սիրելիներս, մեզ համբերություն է պետք։ Ուղղակի համբերություն։ Շատ մարդիկ չհամբերելով մի քանի վայրկյան փոխաբերական իմաստով կորցրեցին ամեն ինչ։ Ուղղակի իրանց պետք էր մի քիչ էլ համբերեին, բայց չհամբերեցին։ Հոգու պտուղներից մեկը դա համբերությունն է։ Մեզ համբերություն է պետք, որպեսզի Աստծո կամքը կատարելով հասնենք նրա խոստմանը։ Նրա խոստումը հեռու չի։ Նրա խոստումը անկարելի չի։ Նրա խոստմանը կարելի է հասնել։ Ուղղակի պետք չի կորցնել վստահությունը։ Պետք է ունենալ աննահանջ հավատք։ Պետք է աղոթել մինչև վերջ։
նույնիսկ եթե թվում է, որ ամեն ինչ կանգնել է, շարունակիր աղոթել։ Արի քո քույր եղբայրների մոտ, խնդրի, որպեսզի քո համար աղոթեն։ Մենակ մի եղի, որովհետև Տերը օգնում է մեզ, ամրացնում է մեզ իր եկեղեցու մեջ։ Մի ասա, ադե ես խի իմ պրոբլեմներով ուրիշներին անհանգստություն պատճառեմ։ Չէ, անամոթ եղիր քո խնդրանքների մեջ, քո աղոթքների մեջ, մոտեցիր քո առաջնորդներին, պատմիր, խնդրիր, թակիր ու կբացվի, կտրվի։ Տերը մի օր գեղեցիկ օր դու կտաս վկայություն, որ Տերը քո կյանքի մեջ արեց անհնարինը։